Պարոն վարչապետ, խոսեցիք երկաթուղու մասին, ասացիք մանրամասն քննարկվել է, դուք, այո, նախկինում էլ ասել եք, որ ինչ-որ սուր խոսակցությունների այդ առումով ռուսական կողմի հետ չեք նախատեսում ունենալ։ Հիմա երբ որ ասում եք ինչ-որ լուծում, այդուհանդերձ փորձելու եք գտնել, այդ լուծումը կարող է լինել ամեն դեպքում պայմանագրի խզումը միակողմանի, այսինքն եթե ինչ-որ պահի արձանագրեք, որ չի ստացվում այդ համաձայնությունը, Հայաստանը հնարավոր է խզի պայմանագիրը միակողմանի, այսինքն այս սցենարը դիտարկում եք և բանակցություններից հետո եղավ Օվերչուկի հայտարարությունները երկաթուղու մասով, ըստ էության քննարկումները շարունակում եք, թե երեկ այդ մասով համաձայնության չհասաք, տապալվեց բանակցությունները։ Ոչ մի բան չի տապալվել, մենք շարունակում ենք քննարկումները։ Ինչ վերաբերում է պայմանագրի խզման, այդ լծակը Հայաստանի Հանրապետությունը ունի, բայց մենք չենք պլանավորում և չենք ուզում գնալ այդպիսի ճանապարհով։ Այդ դեպքում ուրիշ ինչ լուծում եք դուք տեսնում, եթե Ասեցի, քննարկումների արդյունքում լուծումը։ Իսկ իրենց անհամաձայնությունն է սա ձեզ համար, իրենց հիմնավորումները հասկանալի են, ինչու չեն համաձայնվում։ Քանի դեռ քննարկումները շարունակվում են, ես համաձայնության կամ անհամաձայնության մասին խոսելու պատեհություն չեմ տեսնում։